Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները, այս էլ որ երրորդ ընտրությունները ցույց են տալիս, որ նրանք դարձել են յուրատեսակ քաղաքացիական ակտիվ պայծառ մտքի և բողոքի ձև ի դեմս իշխանությունների։ Հուսով եմ իշխանությունները այս ամենից հետևություններ կանեն, բայց ավելի լավ է չանեն, թող չանեն և գնալով այս ամեն ինչը հաստատ կբերի որոշակի դրական արդյունքների և ինձ թվում է, քանի որ այս իշխանությունները հիմնահատակ ավիրել են քաղաքացիական հասարակության հատվածը, քաղաքացիական հասարակություն ասածը և այս կամ այն ձևով մերձեցել է իրենց, քանի որ նախկինում հենց իրանց թիմի անդամներից շատերն էին կարկառուն քաղաքացիական հասարակության անդամներ, այժմ հասկանում ենք ինչի են քաղաքացիական հասարակության անդամներ, ոչ թե նրա համար, որ ինչ-որ բան փոխեն, այլ ուղղակի նախկինների տեղը գան, իրանք նստեն, ինչ որ նախկիններն էին անում, նույն բանը իրանք անեն ավելի պրոֆեսիոնալ ձևով։ Այդուհանդերձ ես ուրախ եմ, որ այս ամեն ինչ ցույց է տալիս, որ հայ պայծառ քաղաքական միտքը դեռ չի մարել։